ma som ծրացի պատասխան նարինելու, ինչպես ինտերնետում անձնական սայթ ունենալ, գայք կամ տեղ որտեղ կարելի է գրել։ Նախ բլոգ։ Գիտեք ինչա բլոգը, ինչ որ մեկ ինձ ասաց հա։ Մարսո անձնական սայթ, չէ՞։ Մարսո անձնական սայթ, է։ Կամ Սարշենյանը որի քաղաքը։ Այնակ հայտնի աստղերում ունե, չէ՞, իրանց բլոգերը։ Սլայդը կուզենայի մի քիչ խոսել նախ բլոգի մասին։ Բլոգը ինքը տարածությունն է ինտերնետում, ցանկացած պլատֆորմա։ Այսինքն բլոգը միանգամայն անվճար է, ոչ մի գումար չեք վճարում, որը պետք է վճարվի սովորական կայք ունենալու համար, բայց փոխարենը բլոգը կարելի է ասել տալիս է բոլոր այն հնարավորությունները, որը կտա ձեզ սովորական կայքը։ Բլոգը ինքը ինտերնետային էջ է, ցույց կարելի է սահմանել ինտերնետային էջ, որտեղ դուք կարող եք վերբեռնել ձեր նկարները, վիդեոները, երգերը, ձեր ինֆորմացիան, գրել ինչի մասին ձեզ հետաքրքրում է։ Հիմա ինչու վարել բլոգ։ Բլոգը նախ առաջին հերթին, որ մարդկանց մեծ ամասնությունը օգտագործում է, դա ինֆորմացիան ուղղագրելու տարածությունն է։ Այսինքն օրինակի համար վերցնենք մեր այսօրվա կազմակերպած միջոցառումը։ Միջոցառումից հետո պատրաստվում ենք մեր անձնական էջում, բլոգում, գրել մի փոքր ամփոփել մեր արածը մի նկարներով, վիդեոներով ու դրա մասին նկարում են ու փորձենք գրել, թե ինչ են գալ այսօր կարճ ամփոփագրի տեսքով։ Հիմնական առավելությունը բլոգի է նա, որ այդ մեր գրած ամփոփագիրը աշխարհի ցանկացած անկյունում հասանելի կլինի ցանկացած մարդու, ցանկացած հետաքրքրող մարդու։ Հետո բլոգը կարող եք օգտագործել որպես օրագիր, այսինքն եթե դուք գրում եք օրագրում, օրինակ երևի ինչ-որ մեկը գրում է օրագիր, չի գոլի ոչ մի տեղ, համար շատ-շատ մարդկանց հասանելի կլինի։ Այս հարցը պատասխան է մասամբ փոխի։ Հիմա որտեղից սկսել։ Հիմա նախ ամենից առաջ միշտ պետք է մտածել ինչի մասին եք գրելու ինտերնետում։ Մտածեք այդ լինելու ձեր ինտերնետային օրագիրը, որտեղ դուք գրելու եք, ասենք, ինչ արեցիք դպրոցում, ինչ ստացաք, ինչ գրեցիք, ինչ գրավոր գրեցիք, թե ասենք գրելու եք օրինակի համար Մեծ Բրիտանիայի մասին, թե ձեր անձնական նկարներն եք գրելու։ Այս ամեն ինչը իրականացնելու մի քանի ճանապարհ կա, ուրեմն կան մի շարք սայթեր, ոչ շատ, բայց մի շարք սայթեր, որոնք տրամադրում են այդ հենց այդ անձնական էջերը։ Սրանք այդ սայթերի բլոգոներն են, պատրաստում եմ խոսել բլոգեր կայքի մասին, որը երևի ամենահարմարն է օգտագործման համար։ Այս ընդհանուր տեսքն է։ Կայքի հասանա blogger.com, այս blogger.com-ի ճառական հասցե։ Այստեղ որ մտնում եք, նախ առաջինը ինչա պետք անել, այստեղ գրված է create a blog, it's free։ Նու հիմնականում այս երեք կետերը որ տալիս է, պաշարնա թե ինչու բլոգ ունենալ, կողքից պետք է սկսել հենց առաջին էջում create a blog, ոճակնավորը սեղմելով նատանիշկինը։ Մտում եք blogger.com կայքը, սեղմում եք create a blog կայքը, ունտեղ ձեր հաշիվը սովորական ինչպես ցանկացած կայքում գրանցվել, դրաստում եք անիմաստ post-ի հասցե ու ընտրում եք ձեր էջի հասցե։ Այդքանով կարելի է ասել ձեր սայթը առաջին քայլը արված է։ Հետո ինչ կարելի անել, երբ որ ստեղծվեց։ Կարծում եմ ձեր, եթե դուք հետաքրքրվեք ստեղծվելով, բլոգը հիմնականում լինելու է անհատական, չնայած որ կան տարբեր տեսակներ, ասենք կան լրատվական բլոգեր, որոնք ամեն օր լրատվություն են թարմացնում, կան ֆոտո բլոգեր, վիդեո բլոգեր, թեմատիկ բլոգեր, նա տարիքնա։
Apple կորպորացիայի պաշտոնական բլոգն է, որի մասին Նիկոն խոսեց։ Ձեր բլոգը, որը ստացեք բլոգեր կայքում, մի քիչ ուրիշ դիզայն է ունենալու, բայց մոտավորապես նույնն է լինելու։ Բլոգի վերնագիրը այս Google-ի բլոգն է։ Գրել եք ձեր post-ի վերնագիրը, ինչ այդ ասում տակը կարող եք գրել ձեր ուզածը, կարող եք նկարներ դնել, կարող եք ուղումներ տալ, կարող եք վիզաներ դնել։ Սա բիզնես բլոգի օրինակ է, Microsoft Corporation-ի ելի պաշտոնական բլոգը։ Ու ինչպես դուք ասացիք, ճիշտ էր աստղային բլոգեր, որ շատ աստղեր ունեն իրենց բլոգը, օրինակ Բրիտիշ Գրսի օրինակի վրա ցույց տամ, այստեղ տեսեք, ինքը ունի իր վիզիոները, այնտեղ նկարները, ամենօր թարգմանությունները կատարում, կամ ասենք Brad Pitt-ի բլոգը, որը լի ենթադրում եմ, որ ես քաղաքական իրենց առաջացերով, բայց քանի որ իրենք այդքան ժամանակ չունեն, ենթադրում եմ, որ երևի իրենցական այսպես ասած քաղաքական անհատական բլոգի օրինակ, հենց ինչպես որ սովորական կայքում, սա արդեն սովորական մեր խմբի անդամներից մեկի բլոգն է, որ ձեր բլոգը ունենալու է մոտավորապես այս տեսքը։ Ну, այս ծեր բլոգը կարող եք սարքել հենց թե գուզ այսպես, տարբեր դիզայներ ուղակի, որ նայեք, թե ինչ կարելի է անել։ Այս բլոգը որակի, որպես օրագիր օգտագործվող բլոգի օրինակ է, հենց սա blogger.com կայքի բլոգ է ստացված, եթե ձեր բլոգը բացեք blogger.com կայքում, հենց այսպեսին է լինելու ձեր անձնական սայթը։ Մոտավորապես այս դիզայնով է լինելու, այստեղ ցույց է տալիս նայեք այս արխիվը ձեր ինչ գրելստամիսներին, ով է ձեր բլոգը հետևում, ուստեղ արդեն ձեր ամենօրյա գրառումներն է ցույց տալու։ Կարող եք նաև թեմատիկ բլոգ սարքել, այսինքն կարող եք բլոգում վերաբերել ձեր սիրելի երաժշտությունը, ասենք կիսել ձեր ընկերների հետ կամ ձեր նկարները, վիդեոները, կարող եք ստացել ինչ-որ դասարանային բլոգ, որտեղ գրեք, ասենք ձեր անցկացրած միջոցառումների մասին կամ գիտական բլոգ։ Նոր բացի դրանից կարելի է նաև որպես սիրողական մակարդակի բլոգերը հաճախ օգտագործվում են նաև պրոֆեսիոնալ գիտական ոլորտների համար, օրինակ իմ համահեղինակած բլոգերից մեկը։ Նո լրատվական բլոգ։ Այս լրատվական բլոգերը շատ չափ են ավելի պրոֆեսիոնալ են, մի քիչ ավելի պրոֆեսիոնալ են ու ավելի բարդ է ստացել քան սովորական բլոգերի կայքերը, բայց ելի որպես ձեզ գաղափար կարող եք ասենք հետաքրքրվել ամենօրյա տեղի ունեցող իրադարձությունների մասին գրած ձեր կայքում։ Ու միգուցե միասնական պրեզենտացիա անելու ձեզից ինչ-որ մեկի բլոգը այստեղ լինի, այսպես ասած շատ պարզ է, ուղղակի հենց կայքում դնում եք blogger.com։ Պարզապես գրանցում եք blogger.com սայթում, այնտեղ շատ պարզ ամեն ինչ, բոլոր գործիքները կա։